Կիև ու վերջ։ Ինչ Կիև։ Մեկնեցեք եւ հարցրեք, ինչ էր անում Պենիկովսկին նախկան հեղափոխությունը։ Մեկնեցեք ու հարցրեք, ու վերջ։ Մեկնեցեք ու հարցրեք։ Դե լավ, հետո։ Չէ, դուք մեկնեցեք ու հարցրեք, եւ ձեզ կասեմ, որ մինչեւ հեղափոխությունը Պենիկովսկին կույր էր շուրը։ Հեղափոխությունը որ չլիներ, միթե ես Միլավ ինձ նայեր շուրը, բայց ես դառնայի լեյտենան Շմիդտի տղան։ Հեղափոխություն, ախ շուրջկա, դրանից առաջ ես հարուստ մարդ էի, տուն ունեի եւ ընտանիք, եւ սրանից վրա դնում էի Նիկելապատ ինքնաերներ, իսկ ինչն էր ինձ կերակրում, ինձ հարցրու։ Դե ինչ էր կերակրում։ Ինչն էր ինձ կերակրում։ Ձեռնափայտ եւ կապույտակնոց, այսպիսի ձեռնափայտ, այսպիսի ձեռնափայտ։ Բայց ինչի թողեցիք այդ գործը։ Հեղափոխություն, մինչ հեղափոխությունը շուրջկա, ես Պրարեզնա եւ Կրեշատիկյան գնում կանգնած ոստիկանին ամսական 5 ռուբլի եմ իջել։ 5 ռուբլի եւ ոչ ոք ինձ ձեռք չեր տալիս դրավելին։ Նա հետևում էր, որ Պանիկովսկուն ոչ ոք չնեղացնի։ Շատ լավ մարդ էր։ Նրա ազգանունն էր Նաբաբա, Բյուրեղյա հոգի։ Ես նրան հանդիպեցի, նա այժմ երաշտական քննադատ է, իսկ հիմա վերցնեք միլիցիան։ Մինչ կարող ես լինել։ Ինչ չէ, ես ուզում եմ սկզբից տալ գնի Միխանսամին, ինչ ես եղել մանապաստան, ես այդ քեզանից տալ գնեմ։ Ես ոտում եմ դրոս պրինցիպ Սատիչկա, միլիցիա, գնի դուք շատ ներերնա, ես շատ տալ գնեմ, ես ոտում եմ դրոս Միխանսամին, ինչ ես մանապաստան եմ եղել, ես շատ տալ գնեմ, ես դրոս։ Ուխ, դա հոգի։ Լավ, ստիպած եղա շուրջկա, օր սրության ստիպած եղա դառնալ աֆերիստ։ Բախտի եղնակ։ Շուրը բրնի։ Այս արտակալ գործի սիրուն, հանում ձեզ։